Բացառիկ լազերային վիրահատություններ կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի ուրոլոգիայի բաժանմունքում։ Եվրոպայից հրավիրված ուրոլոգիայի ոլորտի առաջատար մասնագետներից մեկը Հայաստանում մասնագիտական փորձն է փոխանցում հոսպիտալի բուժանձնակազմին։ Ես հրավիրվել եմ այն ընկերության կողմից, որն այս սարքավորումը ներդրել է հոսպիտալում։ Ամբողջ աշխարհում լազերային այս տեխնոլոգիայի գիրառումը իսկապես համարվում է վիրահատության նոր, եզակի ու ժամանակակից մեթոդ ուրոլոգիական ոլորտում, որը արդեն նաև Հայաստանում է գործում զինվորական հոսպիտալում։ Եթե ավելի պարզ ասեմ, սա վիրահատական նորագույն մեթոդ է, որը թույլ է տալիս, օրինակ, լազերի միջոցով հեռացնել շագանակագեղձի բարորակ քերաճը անկախ դրա մեծությունից։ Եվրոպայից ժամանած մասնագետի կողմից առաջին անգամ կատարվում են նման վիրահատություններ, կարելի ասել Հայաստանում առաջին անգամ։ Լազերային էնուկլեացիայի մեթոդը հնարավորություն է տալիս մինիմումի հասնել այն բոլոր ռիսկերը կապված վիրահատության հետ։ Ինչն է սա առավելությունը։ Նախ շատ քիչ է առնվազն լինում, այսինքն այդ կարևորագույն ֆակտորը դուրս է գալիս, և հետվիրատական շրջանը դևում է շատ ավելի կարճ, ասում է շատ ավելի հարթ հետվիրատական շրջանը։ Նորագույն վիրահատական մեթոդի կիրառման շնորհիվ բուժման բարձր արդյունավետության մասին է փաստում նաև բժշկական գիտությունների դոկտոր, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության ուրոլոգիայի գծով խորհրդատու Արթուր Գրաբսկին։ Կարելի ասել, իր ուրոլոգիայի ոլորտում ամենաժամանակակից և նորագույնը լազերային սարքը հոլմիում, լազերային ամենահզորը աշխարհում, որը կարող եմ ասել, որ նույնիսկ առաջատար եվրոպական և ամերիկյան կլինիկաները մեծ մասը չունեն հնարավորություն օգտագործել այս սարքը։ Եվ շատ կարևոր է, որ մեր կենտրոնական հոսպիտալում տեղադրվել այս սարքը, և ինչպես տեսանք, շատ հաջողությամբ հանձնվում է շահագործման, և դա իհարկե ոչ միայն շնորհիվ նրա, որ սարքն է լավ, թանգարժեք կամ ժամանակակից, նաև որ պերսոնալը պատրաստ է այդ սարքը կիրառելու։ Դա ամենակարևորն է, որովհետև ինչ սարք է լինի, ինչ արհեստական ինտելեկտ էլ ունենա եւ այլն, մեկը կառավարողը բժիշկն է։ Կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի ուրոլոգիայի բաժանմունքը համալրված է լավագույն բուժ սարքավորումներով եւ իհարկե բարձր որակավորում ունեցող մասնագետներով, ինչն էլ իր հերթին նպաստում է հիվանդի արդյունավետ բուժման կազմակերպմանը։ Բուժծառայությունների փաթեթն ամբողջացնում է ուրոլոգիական բաժանմունքի նոր համալրումը, որն իր տեսակով եզակի է ամբողջ հանրապետությունում։ Իսկ կիրառման առանձնահատկություններին շնորհիվ փորձի փոխանակման ծրագրի հոսպիտալի բուժանձնակազմը տիրապետում է լիարժեք։ Most of the people believe that the operation of the prostate actually is very dangerous. Շատ մարդիկ մտածում են, որ շագանակագեղձի վիրահատությունը բավականին բարդ միջամտություն է, ծանր հետ վիրահատական հետևանքներով։ Սակայն բժշկությունը շատ արագ է զարգանում, և այս նոր լազերային մեթոդը կարող եմ ասել, որ շատ ապահով է, անվտանգ, և հիվանդին կարող են դուրս գրել նույնիսկ վիրահատության հաջորդ օրը։ Ինչ վերաբերում է այս հոսպիտալի ուրոլոգիական բաժանմունքին, ապա կարող եմ ասել, որ հաճելիորեն զարմացած եմ, թե անձնակազմի մասնագիտական որակներից և թե կիրառվող ժամանակակից բուժ սարքավորումներից։ Սարքի մասին կուզեի ասել, որ ինքը թույլ է տալիս շատ արագ և պրակտիկորեն անարյուն բուժել ուրոլոգիական ոլորտի երկու մեծ ուղղությունների հիվանդների, դա մեկը շագանակագեղձի բարորակ քերաճը և այլ տեսակ ուռուցներ միզուղիների մեջ, մյուս ոլորտը դա միզաքարային հիվանդությունը, քարերը երիկամում, միզածորաններում, միզապարկում։ Լազերային նոր մեթոդով հոսպիտալում բարեհաջող իրականացվել է արդեն 10 վիրահատություն, ընթացքի մեջ են ևս մի քանիսը։ Ընդ որում, առողջական նմանատիպ խնդիրներ ունենալու դեպքում կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի ուրոլոգիայի բաժանմունք կարող են դիմել ոչ միայն զինծառայողներն ու նրանց հարազատները, այլ նաև քաղաքացիական անձինք։ Հովհաննես Պարաշյան, Ռազմիկ Տիգրանյան, Արամ Սիմոնյան, Զինուշ